desel. Vadă, ne avem aici. Ce zic, momente. De unde ce zic tu? De ce? A, please, băi, lingură. Spasă-mi să chezăl tânți chiar dacă vei? Ce? De ce? Lusona. Da, să-ți urcă la. Lus? Nu înțeles. La vă minci când aș ce-s? N-ar, mama-n tu n-a echel. Hă? A spus mama tu n-a echel. Cânărec. Na, anghistez? Da. Într-un mulmeț pe ară în casă ne-i usăriță-s. Da, are șap de armă. Că șup fese de câte esnes. Ce zavă tu, ha? Zavă tu, mă. În ժամանակ վախենում էի անկան բարևեին արեին, հետս չէր խոսում, մենակ մի բան էլ ասում, հեռու մնա քրոջիցս. Բայց դու չէիր ուզում, չէ հեռու մնա? Չէ. Խմի, խմի, թե է խմի. Գիտես, ես ամբողջ կյանք ունենակ եմ ապրել, բայց նարեին շատ արագ սովորեցի, հիմա էլ դու մարդիկ. Լավ բանի շուտ են ընտելանում, լավը խորդ չի թվում, մի անգամից սկսում են հավատալ, որ դա քոնն է ու հետպես էլ եղել է, մարդը հետպիսին է, երբ որ ունեցածըդ կորցնում ես, շատ երկար ժամանակ է պետք, որ համակերպվես, անգամ մի ամբողջ կյանք։ Լուս, բա ինչ ես ասել? Չի իմացավ, որ դուրս եմ եկել? Չէ, չի իմացել. Ինչ ես ասել, ասել ես տանն եմ? Չէ, նար, ոչ մի բան էլ չեմ ասել, երևի մտածեց քնած ես ու չի հարցրել. Բա ինչ անեմ, Լուս? Չգիտեմ, նար. Լավ գալիս եմ. Հիմա? Հա, ավելի լավ ագամ. Լավ եղավ. Հաստատ կնեղանա. Աման կնածա։ Հա, նարե ավելի լավա գնա սենյակ, հա։ Մոտ։ Մի խարնում եք իրար, ինչի եք խարնում էլ։ Ինչ կա, որ համենչ կարգինա։ Ընդհամեն ժամը երեքնա, չէ։ Հոսի, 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 վերցրու հոսի։ Ալա, ես տանն եմ արդը, հա։ Բարե կիշ Մամ, ընտրում եմ։ Լուսին էլ լարայի, քո խոսելու ժամանակը չի։ Բոլորը։ Հիմա էլ դու, հա։ Մամ, ես… Նարի ճան, ինչ ես ժամը երեքին տուն գալիս, ինչ գործ ունես, ժամը երեքին գիշերը դրսում, ինչ գործ ունես։ Բայց ես դրսում չէի։ Հա, ճիշտը, դու քո տանն էիր, չէ։ Կներես։ Ամ ինչ էր ես խոսում։ Ինչ եմ ասում։ Ինչ եմ ասում։ Ինչ ոչ ինչ չի եղել, ուղակի նորմալ է, առանց ինձ զգուշացնելու, գնում ենք Գրիգորյանի տուն, հետո ժամը երեքին գալիս ենք տուն, որովհետև ես հանկարծ պարզվեց, որ շուտ եմ վերադարձել, ոչ մի բան չկա, խնդիր չկա, ոչ ինչ չի պատահել, ամ ինչ նորմալ է։
Ես չկամ, չէ ընդհանրապես, գոյություն չունեմ։ Ինչեր ես ասում։ Ինչեր եմ ասում, ինչեր եմ ասում։ Դու էլ գիտես, չէ՞ որ այդպես չի։ Ոչ մի կարիք չունեք, չէ՞, թույլ տվություն հարցնելու։ Կարելի է գնալ, թե չէ։ Կամ գոնե զգուշացնելու, ես այսօր ուզում եմ գնալ։ Լուսինեն իր հարցերն ա լուծում, հետո ինձ տեղյակա պահում, հետո ուզում ա բացատրի, թե ինչ էր ինքը զգում, որոշում ա ու անում ա, դու որոշում ես ու անում ես, ես չկամ ընդհանրապես, մեծացել եք, նորմալ ա, նորմալ ա, ժամը երեքին եկեք, ուզում ա, գիշերը մի եկեք, ընդիր չի, տուն է իր գնացել, նով եմ ես որ, նրա դեմ, այ ինքը գեներալ ա, չէ, ման վիրավորում ես, չեմ վիրավորում, չեմ վիրավորում, իրան ասում ես, հարց չկա, հարցերը լուծված են, խորհուրդ պետք ա, խորհուրդը իրանից, հարցեր կան, հարցերը իրան, բոլոր խնդիրներդ լուծվում են միանգամից։ Նեղացնում ես ինձ, մամ։ Իսկ դու ինձ չես նեղացնում։ Դու տեսար ես գնում էի հիվանդանոց, ասեիր, որ ուզում ես դուրս գալ։ Բայց ես հետո եմ որոշում։ Չէ, ասեիր, հետո ես որոշում։ Զանգեիր, ասեիր, հեռախոս կա այս աշխարհում, թե չկա։ Մամ, ինքին ասաց։ Վերջացրու։ Ես քեզ պետք է ասեի, ուղղակի ում հասկացել, հետո եմ որոշել։ Որ սկզբից իմանայիք, ասեի, չէ՞ քեզ։ Դու որոշեցիր ու արեցի։ Գուցե որոշես, որ պիտի գնաս այնտեղ ապրես, խնդրեմ որոշ։ Ես քեզ չեմ խանգարի, ինչ ուզում ես արա, որոշի, ես այլևս քեզ ոչինչ չեմ ասի, ես իրավունք չունեմ ոչ նկատողություն անելու, ոչ ինչ-որ մի բան ձեզ ասելու, ոչ ուղղելու, ոչ մի, ես ուղղակի ոչինչ չեմ այստեղ, որոշի, որոշի, ես քեզ ոչինչ չեմ ասելու, ինչ ուզում ես արա, որոշի ու արա, դու ազատ ես, դու մեծ ես, դուք մեծ եք, ես այլևս ոչինչ չեմ ասելու ու նկատողություն չեմ անելու։ Ման, ես ուզում էի ասել, որ… Դու ինչ որ ուզում էիր, արդեն արեցիր, շատ շնորհակալ եմ, ապրես։ Բարի գիշեր, ման, ինչ, խնդրում անել իմ հետ տենց մի վարվի, մի ասա տենց բաներ ինձ։ Ինչ վատ բան եմ ասում, ասում եմ, որ դու ազատ ես, լրիվ ազատ, որոշի ու արա այն, ինչ ուզում ես։ Մամ, ես խնդրում եմ, գիշեր, նոր կներես, լուրջ կներես, էլի մի անգամ մի բան էիր խնդրել, ճղանացածը կանցնի կգնա։ Ես խնդրում եմ, մի խոսեմ, ծմենակ թողա։ Նար, խնդրում եմ, չսկսես։ Ուս, գնա։ Ինչ մենակ թողնում։ Գնա։ Արի, գնանք մեր սենյակ, հա։ Նար, խնդրում եմ, հիմա կգա քեզ այստեղ կտեսնի ու էլի գնա, Լուսինե։ Գնա։ Գնելես։ Նարե, ոչ մի բան, մի խապիր, Նարե, մի բան եղել է և դուք նորից ինձ բան չեք ասում, համընդհատ լաց ես լինում, գնում ես, պարտիզան պարտիզան է խաղում, այք ես բան ոչ մի բան չեն ասում ինձ, ինչի եմ ձեզ հետ ապրում էլ,